Իր ասվոտ ամեն ինչ նորմալ է, գնացին մենք մեր աչքով տեսան, որ ամեն ինչ նորմալ է, առանձնապես բան չկա, գործողություններ են իրականացնում, կարծում եմ քիչ հետո կտեղափոխեն քնչական, կոմիտե արդեն քնչական գործողություններ։ Այսինքն էստեղից քնչական են տեղափոխվում։ Ես պահին, այսինքն կարգավիճակ, ես պահին կարգավիճակ չկա, չէ։ Իսկ նրանց 3 ժամը լրացելա թե չէ։ Ճիշտն ասած, ես չեմ ֆիքսվել։ Քանիսին են տարի, դու կարող ավելի լավ ես։ Հետապես 2 ժամ։ Հա, դուրեմ մի այս ժամը, նա երևի հլա մի ժամ կա էլ, եթե չեմ սխալվում։ Հա, հաստաբանը ասացին, որ 6 ժամ է այստեղ։ Հա։ Հաստաբանը ասացին, որ 6 ժամ պետք է դրանա։ Դուք ցանոթացաք հաղորդմանը, ինչ մանրամասներ են ներկայացրել, օրինակ։ Չէ, ես ցանոթ չեմ։ Ցանոթ չեմ, տենց լրատվամիջոցներից բանից գիտեմ, որ ինչ որ հաղորդման ներկայացրել, դրանից առավել բան չգիտեմ։ Դասանից է հրապարակվել, որտեղ պարզ երևում է, որ Աշոտ Փաշինյանը հանգիստ իր ոտքով ուղևորվում է դեպի Տիկին Գարանեի մեքենա։ Այդ դեպքում ես ամեն ինչը վերկարծիքով ինչու է արդյունք։ Ցնողներն էլ են շեշտում, որ իրենք դատարան եմ են եղել և պատահական տենց հանդիպել են, հրավիրել են, եկել, հա, եկել այ նստել ա, եթե չեմ սխալ, դրա տեսագրություններն էլ կա, տարածում ա, չէ, համացանցում։ Եկել ա, նստել ա մեքենայի մեջ, տենց մեկել հետո ընթացքից 2 հոգով են եղել, մեքենայի մեջ 9 ա եղել, զոհված մեջ մայրն է, Տիկին Գարանը եւ Աշոտը։ Հետո ընթացքում տենց է, ինչ առանձնապես ինչ որ բան չի եղել, եկել ինքը նստել զրուցել են իր հետ, նորմալ ինչ որ առանձնապես բան չկա, էլ այդ արևանգում բան։ Ծնողներին Բերման ենթարկել են Չեղանակով, դրա մասին ինչ։ Իհարկե, բիրտուժա կիրառվել ծնողների նկատմամբ, ծնողներին բիրտուժի միջոցով Բերման են ենթարկել։ Իհարկե, լավ չի, պատա, շատ պատա։ Մենք մի ժամ կանգնած ենք ստեմ, մենք մի ժամ հետո նոր թողել են, որ ծնողների մոտի։ Մոտ 1 ժամ պատգամավորներն ու փաստաբաններն ու պատգամավորներով սպասել ենք մի ժամ, որ ներս մոտ։ Իսկ բաժնի պետին և քաղաքի ոստիկանապետին պարզաբանումներ պահանջեցինք, ինչն է պատճառը, որ մի ժամ մենք սպասենք, նոր ներս մտնենք, ասում է տեխնիկական խնդիրներ կան։ Այսինքն ձեզ 1 ժամ շարունակ չեն թողնում։ Այո։ Այո, 1 ժամ, մոտ 1 ժամ, միգուցե 45 րոպե։ Ու մոտավոր։ Դե փակած է դուրը եւ ոստիկանները չեն թողում ներս մտնել։ Դանելյան, նշվում է, որ այս ամենը արվում է շեղելու համար, ինչ որ կարևոր իրադարձությունից, եւ այս ֆոնին տեսնում ենք, որ օրինակ Սոցիալիզմ կրկին շնամին ակտիվացել է, քիչ առաջ տեղեկություն տարածվեց, բնախոսնակը հայտնեց, որ ցավոք վիրավորը մահացել է, հա, այսինքն զոհունենք, եւ սրանից օրեր առաջ դուք եւս ձեր խմբակցության պատգամավորների հետ Սոցիալիզմ էիք ուտում էիք, իրավիճակի հետ կապված ճամանային ինչ կարող է։ Մենք բազմիցս նշել ենք, որ այս իրավիճակը շարունակվելու է, շնամին կանգ չի առնելու, քանի որ իշխանությունները կան, այս ամեն ինչը շարունակվելու է եւ շնամին կանգ չի առնելու, իր ձեռքբերածը փորձելու է իր հաջողությունը զարգացնել, եւ քանի որ դավաճան իշխանությունները կան, այս իրավիճակը անընդհատ պահպանվելու է։ Ում համար է դա գաղտնի։ Ում համար, որ ով որ չի հասկանում, ով որ չի պատկերացնում, շատ իզուր, որ պատկերացնի եւ հասկանան, որ երկրի վիճակը շատ վատ է, շատ ծանր է։ Եվ այս իշխանությունները փորձում են, ես բազմիցս նշել եմ, նաև մենք ենք այցելել Սոտ, Պուտք, այդ գյուղերում եղել ենք եւ եկել ենք, ասել ենք, որ այս իրավիճակն է մեր մոտ եւ լավ բան սպասել, ակնկալել հնարավոր չէ։ Մարդիկ պիտի թմբիրից դուրս գան, հասկանան, որ երկիրը շատ ծանր իրավիճակում է, եւ այս իշխանությունները վիճակի չեն կանգնեցնել ճշնամուն եւ իրենց ամբողջ գործունեությունը միտվածանրան, որ հասարակությունը թմբիրի մեջ պահեն, այն իրական վիճակը չներկայացնի, չասեն, որ վիճակը այս է, այս իրավիճակն է, լավ բան ակնկալել հնարավոր չէ։ Այդ բերման ենթարկված ծնողներին։
3 տղամարդ եւ 1 քիլո 4-5 կա, չէ՞, բերմաջի հարցը։ Դե իրաց բանը քնչական կոմիտե։ Ինձ քնչական գործողություն է։ Հետո արդեն բաց կլինի մեղադրանք են ներկայացնում։ Նո պայքարի մասին, որ շնորհակալության առաջանում են դառնում եւ այսօր էլ ծնողներ, ներկաներ միտում են այս դիտավորությունը տեսնում, որ Աշոտ Պաշինյանը դիտավորյալ եղել է ինտերնետում, որտեղ գտնում են 44-րդ պատերազմի ծնողները, դրա նախորդել է նաեւ ծիծեռնագաբերտում այդպիսի մի հանդիպում, այնպես որ կարծում են սա դիտավորյալ միջադրանք է, չէ՞, գիտում դուք դրա մասին մա խոսակցություններ ունեցել եք։ Միգուցե ծնողները հիմքեր ունեն նման կարծիք հայտնելու, նման տեսակետ հայտնելու, որովհետև ճիշտ եք ասում, ես էլ եմ ծնողներից լսել, որ Երևանում են հանդիպել եւ այսօր դատի ժամանակ ինի մարտիկ դատանի մոտ հավաքված են եղել, ելի այդպես պատահական հանդիպում ա եղել, ծնողների ասելով միտումնա, որ որևիցե մի բան չի եղել, մարտիկ ուզված զրուցել են, դրանից առաջ են նույն ձև Երևանում են հանդիպել են ներմուզումից, ծավալվել է, երկխոսություն ա եղել իրենց եւ Աշոտ Փաշինյանի միջեւ, այսօր էլ այդ երկխոսությունը եղել եւ մարդիկ զոհվածի մայրը հրավիրել է մեքենայի մեջ, որ նստեն եւ խոսան իրար հետ, գնան Երևանում, միգուցե նաեւ ծնողները ավելի ճիշտ կպատասխանեն այդ հարցին, ես տեղյակ չեմ, բայց որ այդ հանդիպումը եղել է նաեւ Երևանում, դրա մասին ծնողները ասել են։ Thank you.